Եվ ստոմատոլոգիա եւ ընդհանրապես գիտատեխնիկական պրոգրեսի ամենաառաջին եզրում է գտնվում, որովհետեւ դա մի ոլորտ է, որտեղ ամեն ինչ նշանակություն ունի, եւ մասնագետը, մենք դա իմացանք, եւ նյութերը, որոնք կիրառվում են, եւ գործիքները, եւ սարքերը։ Այդ դրա մասին ինչ կասեք։ Ես իհարկե իմ կլինիկայի օրինակով, մենք արդեն այդ մեթոդը կիրառում ենք մոտ 5 տարի, կուզեի ցուցադրել որոշ սարքավորումներ, որոշ ծրագրային հագեցվածության ուրեմն տարեր, որը շատ կօգնի մեր մասնագետներին այդ մեթոդը ներդնելու իրանց կլինիկաները եւ ակտիվ այսպես իրարել, իհարկե։ Հարգելի բարեկամներ, մեզ սպասում է շատ հետաքրքիր հիմա տեսանյութ, մենք ամեն ինչ կտեսնենք մեր աչքերով։ Հիմա ես իհարկե կուզեմ առադառնալ այն կարևոր տեխնիկական հագեցվածության էլեմենտներին, որը որ մեզ ստոմատոլոգներին օգնում է լիարժեք կատարել իմպլանտացիան։ Իհարկե պետք է սկսել նրանից, թե ոնց է պետք դա ներկայացնել պացիենտին։ Մենք ունենք հատուկ ծրագրային ուրեմն հագեցվածություն, որը կոչվում է Dental Master ծրագիր, որը անիմացիոն ծրագիր է եւ շատ մատչելի ձևով պացիենտին ցուցադրվում են եւ բացատրվում են իմպլանտացիայի բոլոր փուլերը։ Պացիենտը ի սկզբանե պետք է տեղեկացված լինի եւ դա շատ կարեւոր է բժշկության մեջ ընդհանրապես իմ կարծիքով։ Լիարժեք տեսնում է եւ մինչեւ վիրահատության կամ որևիցե ստոստեղ միայն իմպլանտացիայի մասին չի խոսքը, որևիցե գործունեություն կատարելուց առաջ նա լիովին տեղեկացվում է բոլոր փուլերի մասին։ Իսկ այս ծրագիրը իսկ անիմացիաները դա դարձնում է շատ մատչելի։ Վերարտադրվում է հենց այն վիճակը, որը հենց իրեն մոտ է։ Ենթադրենք 3 ատամդուկցիա, մաքսիմալ մոտեցում է, մաքսիմալ մոտեցում է այն կլինիկական դեպքին, որը կոնկրետ պացիենտին է վերաբերվում։ Լավ, պացիենտը այդքանը հասկացավ, հետո մյուս սարքավորումները իհարկե կլինիկաները ցանկալի կլինի, որ հագեցված լինեն թվային ուրեմն ռենտգեն վիզիոգրաֆիկ ուրեմն սարքերով, որը հենց ուրեմն վիրահատության ընթացքում հնարավորություն է ընձեռնում մեզ շատ արագ կողմնորոշվել տվյալ կլինիկական դեպքի վերաբերյալ, կատարել տվյալ պահին հենց չափագրումներ, չնայած նրան, որ մենք կատարում ենք մինչև որևիցե գործունեություն սկսելը, կատարում ենք կոմպյուտերային տոմոգրաֆիկ, ուրեմն հետազոտություն, կատարվում է օրտոպանտոմոգրաֆիա, պանորամ նկարներ։ Երևի նրա համար, որ դուք ինքներդ լրիվ պատկերացնում կազմեք պացիենտի մասին։ Մինչ վիրահատությունը պարտադիր մենք ունենք լիարժեք պատկերը այդ պացիենտի հետ կապված եւ ընդհանուր իր օրգանիզմի հետ կապված խնդիրները բժիշկը հավաքում է իր անամնեզը եւ մինչ սկսելը լիարժեք պատկերը իր արխիվում է։ Այո, օրինակ, ի՞նչ է այս 4 նկարը, մենք կարող ենք պատմել։ Սա կոնկրետ այս նկարների հետ կապված, ես կարող եմ ասել, թե պացիենտը սկզբի նկարը ցույց է տալ, թե ինչ վիճակով է մեզ դիմել, կատարվել է էնդոդոնտիկ բուժում, որը որ հիմա ես չեմ խորանա մասնագիտության մեջ, տարբեր պատճառներով կարող է պատահել, որ հնարավոր չի պահպանել այս ատամները, ատամները հեռացվել են, երրորդ նկարը, որը կատարվել է հենց վիրահատության ընթացքում պիներով, որը հնարավոր է չափագրել եւ տեսնել, այո, անցքերը սեպարացիաներից հետո մենք ռենտգեն թվային սարքով նկարում ենք եւ չափագրում ենք եւ գիտենք, թե ինչքան տարածություն է մնացել մինչեւ անատոմիական որևիցե մի զոնա։ Եվ վերջին նկարը իհարկե արդեն ցույց է տալիս իմպլանտատները տեղադրած, ուրեմն տեսեք ինչքան տեսանք, փուլերով տեսանք։ Սա արվում է, այս նկարները, այս սարքավորումը թույլ է տալիս շատ արագ եւ շատ օպերատիվ ուրեմն կազմակերպել չափագրումները հենց վիրահատության ընթացքում, որը որ երբեմն ուղղակի անհրաժեշտ է։ Մյուս սարքը, որը ես կուզեմ ներկայացնեմ, դա հատուկ սարք է հենց իմպլանտացիայի համար նախատեսված, դա ֆիզիոդիսպենսեր կոչվող սարքն է։ Իրանից ներկայացնում է ուղղակի մի ծայրակալ, որը որ իջեցնում է պտուտակները, բայց ուժեղացնում հզորությունը, եւ դա մեզ թույլ է տալիս շատ ցածր պտույտների դեպքում, որպեսզի մեր ծայրակալի վրա դրված ունեմն
այս դրիլը չխցանվի եւ շատ հանգիստ կատարի այդ սեպարացիան ոսկրի եւ մյուս գործողությունը որ նա ապահովում է դա սառը ֆիզլուցույթի մատակարումն է այսինքն անցքն է սրանով ստեղծում այո սրանով ստեղծում է հենց անցքը որտեղ հետագայում պետքա տեղադրվի իմպլանտատը եւ այդ սառը ֆիզլուցույթը մատակարվում է հենց ծայրակալի վրա եւ դրանով կատարում է ամենակարևոր հանգամանքներից մեկը որ ոսկրային հյուսվածքը իրանք չունի տականալու եւ դա էլ շատ նպաստում է գործի հաջողությանը ստեղ մենք ունենք իհարկե ցուցադրած նաեւ ալֆա բիոյի տրամադրած վիրաբուժական գործիքների ուրեմն հավաքածուն եւ պետք է հենց իմպլանտացիայի այո կոնկրետ իմպլանտացիայի վերաբերյալ գոյություն ունեն գործիքների հավաքածուներ եւ ես այս թեմայով կարող եմ ասեմ որ հավաքածուն բավականին ուրեմն հասանելի է բժիշկներին այն տեսակետից որ չի պարունակում ավելնոր ցարքավորում գործիքները հարմարացված են տարբեր գործողությունների համար եւ շատ լայնացված չեն շատ հասանելի են դառնում բժիշկ ստոմատոլոգների իմպլանտոլոգների համար այո դա արդեն կոնկրետ ալֆա բյուի առավելություններից մեկն է իհարկե հանդիսանում մյուս սարքը որը որ կարելի է ցուցադրել դա արդեն մի փոքր առավել ուրեմն գործողություն կատարելու համար է ոսկրապլաստիկ լրացուցիչ վիրահատությունների դեպքում սա պիեզո վիրաբուժական ուրեմն սկելերն է որով մենք կատարում ենք լրացուցիչ ոսկրապլաստիկ ասենք բաց սինուս լիֆտեր եւ սա առավելություն է տալիս մինիմալ տրավմատիկ կատարել աշխատանքներ ոսկրի վրա եւ նույնպես սա մատակարում է սառը ֆիզլուցույթ ծայրակալի վրա եւ սրա աշխատանքի սկզբունքը իհարկե պիեզո սկզբունքն է որը որ ապահովում է ուրեմն նորից մեզ որոշ առավելություն վիրահատության ընթացքում իհարկե Ճշտաշտույան, ես հասկանում եմ, որ դուք ուղղակի հնարավորություն հիմա չունեք մեզ ամեն ինչ ցուցադրելու, եթե դրա խնդիրն էլ չկա, կարևորը որ մեր հեռուստատեսողներն իմանան, որ դա շատ լուրջ տեխնոլոգիաներ են, դա իրոք նանոտեխնոլոգիաներ են, այսպես կարող ենք ասել, բայց ստոմատոլոգներին, որոնք ասենք թե կգան սեմինարի, նրանց ինչպես եք դեզ դա այդ ամենը։ Իհարկե ես դա էլ ուզում եմ ասեմ, որ փոքր հաղորդման շրջանակներում դժվար է լիարժեք ներկայացնել այն բոլոր ներդրությունները դրա համար մենք կազմակերպում ենք այս սեմինարները կատարվում է վերապատրաստման դասընթացներ եւ մեր ուսանողներին եւ արդինատորներին բոլորը դա տրվում է եւ մարդիկ հնարավորություն են ունենում շփվելով այդ միջավայրում ստանալ լիարժեք արդեն տեղեկատվություն թե ոնց հագեցնեն իրենց կլինիկաները ոնց ձեռբերեն բավարար գիտելիքներ որպիսի կիրառեն այս մեթոդը իրենց կլինիկաներում Ժդաշտոյան սարքավորումները բարձեն մի հարց իմպլանտը իմպլանտատը դա ինչ է իրենից ներկայացնում մի երկու բառը դրա մասին ասեք որովհետեւ ես կարծում եմ որ բավականին լուրջ տեխնոլոգիա է դա ես համոզված եմ որ իմ կոլեգաները բավարար իհարկե ներկայացեցին երկու բառով ես ուզում եմ առադառնամ կոնկրետ ալֆա բիո ֆիրմայի արտադրած իմպլանտատների վրա որովհետեւ արդեն հասունանում է ժամանակը որ մարդիկ մի փոքր սկսեն հետաքրքրվել ոչ միայն թե հենց իմպլանտ են իրանց տեղադրում թե ինչ իմպլանտ է տեղադրվում եւ ինչ առավելություններ եւ ինչ հատկություններ դա ունի որ դա բավականին թանկարժեք է իմպլանտը ինքը իրանով ուղղակի պտուտակ է տիտանից մաքուր տիտանի բայց պետք է այսօր ժամանակակից իմպլանտոլոգիան շատ բուրըն զարգանում է եւ ամեն մի փոքր ներդրություն տալիս է Եվս մի փոքր առավելություն հենց բուն վիրահատության ժամանակ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ խոսքը գնում է նրա մասին, որ այդ իմպլանտը ճիշտ տեղավորվի ոսկրային հյուսվածքի մեջ պացիենտի եւ չմերժվի, որ նա մնա ճիշտ, որ ոսկը լիներ առողջ ատամի արկածը։ Դա իհարկե դա էլ շատ կարևոր հարց է, որպիսի այդտենց խնդիրներ մենք չունենանք, ֆիրմաները ունեն, լուրջ ֆիրմաները ունեն ինժիներների եւ բժիշկների մի մեծ խումբ, որոնք տարիներով զբաղվում են եւ ամեն մի պտուտակի անկյան կատարելը գործում են իմպլանտատի թե մակերեսը եւ թե արտաքին տեսքը, մենք ասում ենք body design։ Մեր իմպլանտատները ունեն երկնակի պտուտակ, որոնք իրարից անկախ են
ներխուժում ոսկրի մեջ եւ դրա պատճառով է որ մինիմալ է տակածվում ոսկրային հյուսվածքը հենց ներխուժելու իմպլանտի մտցնելու տեղադրելու համար եւ ավելի լավ է պահպանվում հենց երկրորդ կարևոր հանգամանքը որ իմպլանտոլոգները դա գիտեն դա առաջնակի ստաբիլիզացիայի խնդիրն է իմպլանտատի այ հենց արտաքին դիզայնի մակերեսի շնորհիվ է որ մենք ստանում ենք արտակարգ առաջնակի ստաբիլիզացիա Alfa bioimplantatները ինքնա կտրող են ռուսերեն սամանարիզայուշի եւ հնարավորություն ունի բժիշկը կիրառել այն մեթոդը, որը կոչվում է ինտրոօպերացիոն դիրքավորում։ Հենց վիրահատության ժամանակ կարելի իմպլանտատի դիրքը տեղաշարժել, տեղափոխել եւ դրանից չի տուժում առաջնակի ստաբիլիզացիան։ Դա եւս տալիս է շատ մեծ առավելություն իմպլանտատը տեղադրելու համար։ Եվ ոչ պակաս կարևոր է այսօր խոսել մակերեսից իմպլանտատների ալֆա բիո իմպլանտատները դրանք նանոտեք մակերեսներ են որը ստացվում է ավազի մշակման միջոցով եւ լրացիչ թթվային մշակման միջոցով եւ այսօր երկու բառով ասեմ որ դա ամենաժամանակակից տեխնոլոգիաներով ստացված մակերեսն է եւ դա է որ բերում է նրան որ շատ հանրահայտ այսօր չիմա չշեշտենք ֆիրմաներ օգտագործում են Alfa Bio-ի թիմի մշակած այդ նոր ուրեմն հնարավորությունները իրենց իմպլանտա համակարգերում եւ ստանում են ավելի առաջադեմ իմպլանտատներ։ Ժիդաշյան, շատ շնորհակալություն, բայց մի հարց էլ GDC կլինիկան ստոմատոլոգիական, որը դուք ղեկավարում եք, իհարկե զբաղվում է ոչ միայն իմպլանտոլոգիայով, եւ քանի որ մեր հերոստատիտողները արդեն դիտում են, տեսնում են, որ խորը մասնագիտացված կենտրոն է, երևի կուզենան իմանալ, բացի դրանից, էլ ինչ ստոմատոլոգիական օգնություն, ծառայություն դուք կարող եք մատուցել։ Իհարկե մենք տրամադրում ենք մեր պացիենտներին ստոմատոլոգիայի բոլոր սպեկտրը, սկսած ասենք թե էնդոդոնտիկ բուժումից և վերականգնումներից, ռեստավրացիաներից, երբ որ պացիենտը դիմում է ստոմատոլոգիական կենտրոն, նա ակնկալում է այսօր ստանալ բավականաչափ որակյալ սպասարկում։ Եվ մենք փորձում ենք դա կատարել ամենաժամանակակից մակարդակի վրա։ Շնորհակալություն Բժդաշտոյան, հարգելի բարեկամներ։ Մենք փորձեցինք նկարագրել, բնութագրել իմպլանտոլոգիան այսօր, ափսոս նրանց, ովքեր չկարողացան դիտել հաղորդումը, որովհետև նրանք ես համոզված եմ բոլորը, որոնք տեսակ այս հաղորդումը սկզբից մինչև վերջ, արդեն լիարժեք տեղյակ եք իմպլանտոլոգիայի մասին, արդեն դու գիտեք եւ ամենակարևորն է ներ որ ներկայացրեցինք դա ոչ թե պատահական ինչ որ էսպիսի նյութերը այստեղից այնտեղից վերցնելով, մենք օգտվեցինք Երևանի պետական բժշկական համալսարանի ներուժից, մենք այցելեցինք ամբիոններ, բոլորը ովքեր այսօր ելույթ ունեցան Երևանի պետական բժշկական համալսարանի դասախոսներ են եւ այդպես էլ պետք է լինի, որովհետեւ ամեն ինչ ամենանորը, ամենաառաջատարը իհարկե պետք է մեզ ներկայացնի և մատուցի Երևանի պետական բժշկական համալսարանը։ Եվ մի հարց էլ, առողջ մարդը հասուն, քանի ատատան պետք է ունենա։ 32 Այ հարգելի բարեկամներ, ինչու՞ն է տարբերությունը ստոմատոլոգների եւ ասենք թե գինեկոլոգների, ստոմատոլոգներ այն ինչ որ բուժում են ամեն մարդ մոտ 32 հատ է, իսկ գինեկոլոգներինը այնպես որ շնորհակալություն, հետևեք մեր հաղորդումներին, տեսնում